Լրագրող մոդել Անի Քոչարը քաղցկեղը հաղթահարելուց հետո գրեց «Հանձնվել չկա» գիրքը, որը տպագրվեց Նյումեք հրատարակչության կողմից։ Անին ասում է, «Հանձնվել չկան, պետք է շատ մեծ նախագիծ լիներ», որը ներառում էր նաև հրապարակախոսությունների շարք։ Սակայն թակավարակը խախտեց ծրագրերը։ Թեև գրքի մեջ նոր հանդեսը չեղարկեց, Անին օրերս փոքրիկ հանդիպում ունեցավ ընթերցողների հետ, որոնց թվում նաև մարդիկ էին, ովքեր քաղցկեղի դեմ պայքարի փուլում են գտնվում։ Third Get Em Life-ը ներկա եղել հանդիպման ու ներկայացնում է մանրամասները։ Անին իր գրքում ներառել է շատ անձնական պատմություններ, նպատակը մեկն է՝ քաջալերել օնկոլոգիական խնդիրներ ունեցող մարդկանց։ Ասում է, իրեն երջանկացնում է փաստը, որ մոտիվացիա է դարձել մարդկանց համար։ Երբ ես այս ծանր դրության մեջ փնտրում էի մարդկանց, որոնք ինձ կմոտիվացնեն, որոնց օրինակով ուշ կստանամ, կհավատամ, որ պայքարս արդյունք կտա, ավաղ չէի գտնում։ Հայտնի մարդկանցից միայն Էդգար Գյանջմյանն էր բարձրաձայնել, որ հաղթահարել է այս խնդիրը։ Ես իր հարցազրույցներն էի փնտրում, հասկանալու ինչպես է հաղթահարել հիվանդության փուլերը, ինչերի միջով է անցել։ Դեռ այդ փուլում հասկացա, որ եթե հաղթահարեմ այս հիվանդությունը, չպետք է լռեմ, իրավունք չունեմ լռելու։ Ասաց նա ու նկատեց, որ այս խնդրով շատ կանայք իրեն դիմում են մոտիվացիա ստանալու համար։ Ըստ Անի, հեշտ չէր անձնական պատմությունը զետեղել գրքում։ Այս գրքում նեղ անձնական թեմաներից բացի հրապարակել եմ նաև լուսանկարներ, որոնք ժամանակին թաքուն էի արել և չէի ցանկանում հայտնվել համացանցում։ Բայց իմ ճանապարհի ընթացքում հասկացա, ով եթե ոչ ես։ Եթե բոլորը լռեն, մարդիկ ինձպես մենակ կզգան իրենց։ Ինձ երջանկացնում է միտքը, որ հիմա իրենք մենակ չեն։ Այն ժամանակ ես շատ մենակ էի։ Ներկայացված լուսանկարներում Անին հյուծված է, ճաղատ։ Ժամանակին որպես մանեկենուհի ներկայացած աղջիկը համար սա կրկնակի ստրես էր։ Նախկին տեսքը վերականգնել Անին հեշտ չի տրվել, սակայն նա տեսակով մինչև վերջ պայքարող է։ Գրքում էլ անկեղծ պատմում են, որ կար շրջան, երբ նույնիսկ չէի ուզում նայել հայլու մեջ։ Հավանաբար այնտեղ կար նաև այն խնդիրը, որ ես երկար ժամանակ աշխատել էի գեղեցկության ինդուստրիան և սովորել էի լինել ներկայանալի տեսքով։ Մեկ էլ բախվեցի խնդրի, երբ կորցրեցի անգամ հոնքերս, թարթիչներս, վարսերս, եղունգներս։ Կարծես հայտնված լինեի վատ ֆանտաստիկ ֆիլմում, որտեղ սարսափ կերպարի էի մարմնավորում։ Ես միշտ երթգյալ երկարամազ եմ եղել, ինձ համար հոգեբանորեն շատ դժվար էր ճաղատ լինելը, սակայն հասկացա, որ չպետք է մտնեմ հիվանդի դերի մեջ։ Շարունակ խղճան կամ քարկոծեն, Անից եմ բախտս։ Ես սկսեցի շատ կարդալ, ինձ համար կազմեցի առողջ տեքստ, այդ թվում մաշկս առողջ գույնը, իմունիտետս վերականգնելու սննդակարգը։ Գրքում ներառված է այդ սննդակարգը, որ ես անվանում եմ հակաքաղցկեղային դիետա, այն նաև կանխարգելիչ է։ Իրականում ես հիմա չէի ունենա այս տեսքը, եթե մատնվեի դեպրեսիայից ուլության։ Սա քրտնաջան ու համբերատար աշխատանքի արդյունք է, հաճախ հեշտ չէր ընդունել խոտաբույսերը, որոնք ունեն լեղու դառը համ։ Սակայն եթե որոշել ես արագ վերականգնվել, պետք է մի քիչ նեղություն տաս քեզ, ընդգծեց Անի։ Նա նշեց, որ ախտորոշման օրվանից սկսած առաջին ամիսներն ամենաբարդն էին իր համար։ Հիվանդանոցային կյանքը վատագույն էր, որ կարող էր պատահել իմ հետ։ Ես սասափելի ընկճախտ ունեի, բայց նույնիսկ այդ իրավիճակում ես ձայնով լացում եմ և ասում, որ ես վերադառնալու եմ տուն, որովհետև Դավիթն ինձ է սպասում։ Չհանձնվելու համար Անի ևս մի պատճառ ուներ, իր տանիքն արդեն անցել էր քաղցկեղի դժոխային ճանապարհով։ Քյուր կարծիք կա, որ ես Գերմանիայում բուժվում եմ, խոսում եմ այդ մասին ու չգիտեմ, ինչ է նշանակում այդ պայքարում տանուն տանը։ Իրականում շատ լավ գիտեմ, թե դա ինչ ցավ է։ Դա էլ նպաստեց հասկանալ, որ իրավունք չունեմ հանձնվելու, որովհետև երկրորդ հարվածը մեր ընտանիքի համար չափազանց կլինի։ Ընտանիքս երկրորդ անգամ այդ ցավը չպետք է ունենար։ Ես գիրքը նվիրել եմ փոքրիկ Մանեի լուսավոր հիշատակին։ Մանեն քույրիկիս դուստրն է, նա նույնպես քաղցկեղ ուներ, ավաղ Մանեն մեզ հետ չէ։ Սա այնքան նույն թեմա է մեր ընտանիքում։ Միշտ ներկայ ենք խոսում Մանեի մասին, նույնիսկ վախենում էի քույրիկիս ասել, որ գիրքը նվիրել եմ Մանեի հիշատակին։ Քույրիկս այդ մասին իմացավ, երբ գիրքն արդեն հանձնել էի տպագրության, շատ հուզվեց։ Նա շեշտեց, որ երջանիկ է այն օրվանից, երբ բժիշկն առաջին անգամ իրեն ասաց, որ քաղցկեղի բջիջները նահանջում են։ Այդ օրվանից ես վերաիմաստավորեցի իմ կյանքը։ Շնորհակալ եմ, որ Աստված ինձ հնարավորություն տվեց թե որդուս մեծ ասնելու, թե իմ ասելիքն այս աշխարհին հասցնելու։ Օնկոլոգիական խնդիրներն անկանխատեսելի են։ Ես չգիտեմ վաղը կամ մեկ տարուց ինչ կլինի ինձ հետ, բայց իմ որոշումն է ապրել։ Ես շատ եմ սիրում այս կյանքը, հավերս սիրահարված եմ այս կյանքին իր բոլոր դժվարություններով, փորձություններով, խնդիրներով հանդերձ, ոգևորվածությամբ, ասում է Անի։ Թե որքան ժամանակ կմնա Հայաստանում, ինքն էլ դեռ չգիտի, բայց ասում է, այս փուլում իր նպատակները մեծապես կապված են Հայաստանի հետ։